թերապիան ինքը շատ վաղուց իրարվել է որպես բուժման մեթոդ, ուղղակի հիմա այս 15-20 տարիների ընթացքում ինքը շատ է կատարելագործվել, նաև այս վարժասարքը մեզ թույլ է տալիս բազմատեսակ վարժություններ կատարել, և մենք կարողանում ենք այդ վարժասարքի շնորհիվ մոտ 200-ից ավել վարժություններ կատարել։ Ես բժիշկ Արտուրին գտել եմ Facebook-ից, ռեկլամով եմ տեսել։ Շատ գոհ եմ բժիշկ Արտուրից, այո, մեծ հաճույքով գալիս եմ։ Լիարժեք բուժվել եմ, ոչ մի խնդիր չունեմ։ Շնորհիվ բժիշկ Արտուրի, շատ շնորհակալություն իրան։ Ցավերը թեթևացել է, շատ գոհ եմ բժիշկ Արտուրից։ Ես մեծ պարապմունքից սպետտեղ ցավեր չունեմ, շատ շնորհակալ եմ Արտուրից։ Ունեի հոդացավեր, հոդերի հետ խնդիրներ, կողմնաշարի թեքում։ Հաճախում եմ, շատ գոհ եմ, շնորհակալ եմ։ Շատ գոհ եմ, շատ շնորհակալ եմ։ Փառք Աստծո, որ վերահատության չգնացինք։ Սպառասեն խնդիրն է, որ նշարի գիժը ցավերն է եկել Արտուրին, շատ շնորհակալ եմ, դա շատ չի կարում կմանալ, հիմա կարում եմ, շնորհակալ եմ ընկեր Արտուրից, շատ լավ է, բոլորին խորհուրդ կտամ, ացելեմ ով դա խնդիր ունի, թող բուժվի։ Հավատում եմ իմ մարզիչին, հավատում եմ իմ ուժերին, և մեզ ցանկություն ունեմ առողջության։ Աստվածաշնորհ Արտուրին, ինչքան հիվանդներ կան, թող բոլորը կան, բուժվեն։ Արտուրը իրոք համ մարդկային է, ամեն ինչը շատ պես դավերի արդյունքը, դավերի արդյունքը, դելի իրոք։ Շարժուն և առողջ, բուժական մարզումների շնորհիվ։ Կինեզոթերապիա, բուժման բնական միջոց։ Մեր բնույթն ու բնությունից տրված հնարավորությունները օգնում են վերականգնվել։ Կյանքը շարունակվում է, երկաշարժում, մկանների աշխատանք։ Կինեզոթերապիայի միջոցով բազմաթիվ բուժվածներ Արթուր Մարդոյանի մոտ։ Կինեզոթերապիան կարելի է համարել բուժման բնական մեթոդ, քանի որ մեր վարժասարքը հնարավորություն է տալիս, անգամ պատկերացեք, եթե մարդու օրակյամար ձեռքը չի բարձրանա վերև, վարժասարքը առանց ցավի փորձում է բարձրացնել, թուլացնել նաև ոտքը, կա ասենք մարդկա, որ ոտքը չի կարող բարձրացնել կամ ծունգը ծավել, վարժասարքը ինքը ոնց որ օգնական լինի, օգնում է այդ պահին, որ այդ հոդը ծամաբերվածությունից անում է լարվածությունը, և շատ հեշտ կարողանում է այդ մկանների այդ աշխատանքի միջոցով վերականգնել այդ պայտուցված, վնասված հատվածը։ Ձեզ ոտքի ցավը ահավոր է, մեռնում է, ասում է բժշկության, մի դեղ տվեք, ես լավան, գոնը ոտքի ցավն անցնում, այդ ձևեկան կերեբունի յամերը անցա այդ տոմոգրաֆիան, ասեցին ճողված գրիզայա, դու գրեցի, որ 600,000 տեսին, որ վիրահատեն, ասին վիրահատություն, դու ես Վահե Տերմինասյանի այդ հաղորդաշարին գրեցի, ասի ողնաշարի մասնագետին եմ խնդրեմ, իր հետ խորհրդակցություն հարցնեմ, տենամ վիրահատություն ա, ինչ է, ինչ խորհուրդ կտան ինձ, հա, իրանք էլ գրեցին, որ միշտ ապի վիրահատությանը էլի, ու Արտուրի վիդեոն է ինքցե, հա, վիդեոն Հերակոսի սեջի վրա էր։ Արմավի քաղաքի կինեզոթերապիայի կենտրոնում տարբեր երկրներից և տարբեր մարզերից Արտուրի մոտ պարապող հաճախորդները գոհ են արդյունքներից, քանի որ կինեզոթերապիան լիակատար բուժման հնարավորություն է։ Հենց նայեցի, ասի վայ, ավելի լավ չի, բայց ես գնամ սենց, քան այս տարիքում գնամ վիրահատվեմ, էլի եմ վիրահատված։ Մարդկասմ ես ամբողջ օրը շարժվում եմ, պատճառը ինչումն է, որ ես ունեմ այդ խնդիրը, ֆիզիկապես ծանր աշխատանքներ եմ կատարում, մկանները գելարված վիճակից չեն կարողանում ծնուցել մինչ ողային սկավառակը, և ունենում են ողնաշարի ծերություն, կայլ այդ ձևը անվանել օսթեոխոնդրոզ, ինքը որպես պաթոլոգիա, որպես այդպեսին ինքը չկա այդպես հիվանդություն, դա ոնց որ ասած մարդուն պատիժա սեփական ողնաշարի հանդեպ համբույտ վերաբերվելու հետևանքն է։ Մեջքս ցավներ, ոտքս ցավներ, գրիժաներ ունեմ, ոչ մի բուժում չեմ անում, ուղղակի գնացել եմ MRT-ում անգել, ասեցին, որ գրիժաներ ունես, հետա, ես էլ հետա թրտվեցին, իր վիդեոները նայեցին, Արտուրի հասցեն գտան, եկամ Արտուրի մոտը։ Մեջքս ցավն է անհանգստացնում, քանի չէի կարում, մի քիչ քանում էի կամ ուտում էի, աթոռ էր պետք, որ նստեի։ Ստուգվել եմ, նկարվել եմ, հասել եմ, որ ողնաշարի խնդիր կա, երևի գրիժա էր, դրամարել եկել եմ, օգնում եմ, շնորհակալ եմ։ Տան պայմաններում հնարավոր է զբաղվել, ուղղակի միայն այն դեպքում, երբ որ անցել են այդ կուրսը, իրանք ինֆորմացված են մեր մոտ, իրանք գիտեն, որ վարժությունն է պետք կատարել, որը չէ, իսկ ասենք սուր ցավի դեպքում
հիվանդը հաստատ նախ իր մեջ կա այդ տագնապը, որ ինչ որ շարժում են, ինչ որ մի բան չանեմ, կա ավելի շատ վնասեմ։ Ես խորհուրդ չեմ տա ամեն դեպքում ինքնաբուժությամբ զբաղվել, փորձել ինչ որ YouTube-յան կայքերից ինչ որ մի բան վերցնել, կա վարությունն է, որ չի համապատասխանում այդ բանին իրաց ցավի հետ։ Շնորհակալ Մամիկյան, համասանցից կտանք վեր Արթուրին, որովը առանց որևէ դեղամիջոցի, առանց որևէ հաբերի, չգիտեմ, ասենք սենսկումների, մարդու բերում է առողջ կյանքի, ընդհանրապես գաղտնիքը մեկում է։ Մկանները մարդու պետք է բացված լինի, մկանահամակարգը պետք է աշխատի։ Նորամուծություն կամ չգիտեմ, ասենք որևէ այլ բան չկա, ասենք Արթուրը շատ գրագետ, կարողանում է կազմակերպել, ընդհանրապես մի քանի շարժումներով, հա, ինքը հասկանում է կոմարմի վրա, որ մասը աշխատում որը չէ։ 14 թվից այս բուժման պրոցեսում եմ, բուժվել եմ Երևանի ամենալավագույն բժիշկների մոտ, այն օգուտը ես չեմ ստացել, ինչ որ եկել եմ մեր Արթուր Մարդոյանի մոտ, ունեմ գրիժա մեջքիս, այդ գրիժաները ես մոռացել եմ, ընդհանրապես ես չունեմ ոչ մի մեջքի ցավ, ձեռնափայտով եմ եկել, առանց ձեռնափայտի կգնամ, կգամ։ Վիրահատության կարիք կար, բայց ես չուզեցի, շատ ծրված խնձորակի մաշում ունեմ եւ այսօր 5-րդ օրս է, շատ լավ եմ գոհեմ Արթուրից։ Արարատի մարս փոքր վեդի հորիկա չի կարի քալի։ Իրա մոտ ունեցել է կոնկրետ մաշվածություն, որից հետո վիրահատություն ենք տարել 15 թվականին, նրանից հետո որոշ ժամանակ լավ ազգացել, բայց դրանից անցել է որոշ ժամանակ ու նորից վիրահատության տարիք ազգացվեց։ Ամենածանր վիճակը վիրահատությունն է, դա շատ են դիմում վիրահատությունից հետո, շատ են գալի, փորձում ենք օգնել, ինչքան հնարավոր է շատ կարճ ժամանակում, կա աստիճաններ, որ մի քիչ բարդալինում կա եւ մի քիչ ավելի համեմատաբար մեղ։ Կրկնակի վիրահատություն, որից հետո արդեն չի կարողացել առանց քայլակի քայլել։ Հիմա արդեն քանի պարամունք հաճախում ենք բժիշկ Մարդոյանի մոտ ու ահագին փոփոխություն կա դեպի լավը, արդեն իր քայլելը կարողանում է անգամ պահալինը, որ առանց քայլակի օգնությամբ կարողանում է քայլել։ Մեջ շնորհակալություն այլ, շատ շնորհակալ եմ իմ ասուցել, իմ բժիշկից էլ, թողաստատ բոլորին ասնի, չկան հիվանդ կան թոլավան։ Ես եկել եմ Գյումրիից, արդեն 7 պարամունք է ինչ եկել եմ, շատ-շատ բժիշկների մոտ եմ գնաց է, բժումներ եմ ստացել, բայց բժիշկ Արթուրի մոտ բժումները մեր տեսակ ուրիշ են։ Այն ժամանակ մենք հանդիպում ենք, ասենք 30-ից կամ 40-ից հետո մի քիչ ավելի մեծ տարիքում, բայց հիմա 18 տարեկանից եղել են դեպքեր, որ ռենգեն հետազոտությունից հետո եզրակացությունը դեգեներատիվ փոփոխված միջվողային սկավառակ, այսինքն օսթեոխոնդրոզ արդեն ունի, որը դա շատ շուտ է այդ տարիքին։ Արտա շատ թեմ եկել, շատ մեծ խնդրով, բժիշկը կան շրջանը շատ ուժեղ բռնված էր, ինչն ասած շատ բուժումներ եմ գնացել, տոկերի, ֆիզիոթերապիայի, բայց ոչ մի օգուտ չի տվել։ Եկել եմ Արթուրի մոտ, արդեն 1 ամիս է, երևի մի քանի պարագունքից արդեն վերջնական արդյունքը լավ կլինի։ Իմ անունը Ռոզանա է, ես Արարատից եմ, ունեմ Ողնաշարի գրիժա 2 տեղ, պարանոցային հատվածում եւ Վրգոցնայում ունեմ թևի վիրավորվածություն, որ չի աշխատում ոտքի ծնկի, անգամ անկողնային եմ եղել, ամիսներով պարկել եմ ես, շատ ծանր վիճակ, չեմ կարողացել, կամ մարդկից չեն կարողացել կրտել, այս աստիճանից հավեր եմ ունեցել, տարբեր բուժումներ եմ ունեցել, տարբեր հիվանդանոցներում անգամ գնացել էի ծնկի վիրահատության, եկա ստեղ, ստեղից հետո էլ չգնացի, առաջի հենց ստեղ մարզումից հետո ես ինձ լավ եմ զգացել, քնել եմ ինձ, որ անգամ գործից եմ ուշացել, շատ նորմալ է, շատ գոհ եմ մեր մարզիչ Արթուրից ու բոլորին խորհուրդ կտարի, որ հաճախեն։ Եթե վերցնենք օրինակը կոքս արտրոզի դեպքում, լինում էր 50-ից 60 տարեկանից հետո կոնկազդրային հոդի դեֆորմացիան, հիմա երիտասարդ տարիքում ես ստուգում եմ ջայլ աղջիկներն են եւ նայում եմ արդեն մոտենը արդեն կոնկազդրային հոդի խնդիրներ արդեն։ Վերջ համուսնացած արդեն ստուգում ես ծնգի արտրոզ ունեն, կոնկազդրային հոդի մաշվածություն ունեն, միջվողային սկավառակի դեգեներատիվ փոփոխված վիճակ կա, հիմա ինքը գնալով ինքը դարի հիվանդություն։ Ողնաշարի ճողվածք
վրա այսպես ասած, 6 մմ-անոց, հա 6 մմ-անոց շոփվածքունը, մեկ ամիս է, որ այստեղ գալիս եմ Արտուրի մոտ։ Առաջին հերթին պիտի ասեմ Արտուրի մաղ տեսակը իսկապես շատ շնորհակալ եմ, որովհետև որպես կինեզից մոտենում են նախ սրտացավ, համար առաջին սրտացավ։ Մարմնից յուրաքանչյուր մկանը կարծես թե Արտուրը խոսեցնում է, ես լսում եմ մկանից ձայնը, խոսքը, թե ինչ է ինձ հաղորդում։ Շամշադինից եմ, 2 տարի ես տաղավում եմ, վերջ անգամ եկել եմ Էրեբունի հիվանդանոցին, 60-70 հազարի դեղեր են գրել, ամենաթանգը, ամենաբարձր դեղերը։ Աղավոր վիճակում տարել ենք նկարելու, չէր կարում ընդհանրապես քայլել։ Ասացին Ողնաշարը, գրիժա է, նստաներոսը, ցավազրկել է շատ ուժեղ դոզայով, նույնիսկ ինձ մորֆին են սրսկել, որ ցավազրկել, անց աղավոր ցավա։ Մոր մեկելորին նույն ցավը կրկնվեց, շերը չվալիս չկարացքնում։ Իմացել ենք ստեղ, տեղը բերել ենք 4-րդ օրն է, որ գալիս ենք։ Հույսով եմ, որ եկել եմ, ես իմ թոռանը որ տեսել եմ, ես չէի պատկերացնում, որ ինքը ման կգեր, չոքեք բերել ստեղ, 3 ամիս բուժվելա, շատ ընդիրա, ինքն է ինձ ասել տատ, արի բուժվի, 2 ամիս պտի բուժվում, այսինքն 24 օր։ Շատ հաճույքով բերում ենք, գալիս ենք, ու ինչքան էլ կանչենք, եկանք։ Այսօր շատերն են դիմում նման սխալ բուժմանը, դա բլոկադա կոչվածն է, քանի որ Ողնաշարից կամ ծնգան հոդի մեջից ներարկում են կատարում դեօրայն։ Հենց բառը բլոկադան հուշումը դա, որ անշարժունակ վիճակ են սարքում, թե Ողնաշարի շրջանում, թե Կոնկազդրային, թե ասենք ծնգի հոդի շրջանում։ Վերցնել, ինչ որ անշարժացնել հոդը, թե հոդը գիտեք, որ պետք է շարժունակ լինի, թե Ողնաշարը պետք է լինի ճկուն, վերջնականապես բերում են մի աշչանի, որ արդեն կարելի է դրա էնդոպրոթեզավոր, այսինքն սնուցումը, որ պետք է օրգանիզմը կատարի, ջան գործատրի, որ մկանները ակտիվ աշխատեն, ժամանակով ինչ որ փոխարինող դեղեր կան, որ դրանք պետք է դեղորայքը ընդունենք, ասում են շատ լավ գովազդում են, որ պետք է դեղորայքը սկսենք ինչ-որ քսուկների ձևով կամ ներարկումների միջոցով օգտագործենք, որ այդ հոդը սնուցվի, բայց այդ դեպքում չկա այդ ձևի ինչ-որ դեղորայք, որ հոդը կարողանա սնուցել։ Շատ դեղորայք եմ օգտագործել, ճիշտ ասած ոչ մի բան չի օգնում, ավելի լավ տարբերակը ես առաջարկեցի։ Ինձ նշանակել են 2 կուրս, արդեն առաջին կուրսը անցել եմ և ինձ շատ լավ եմ զգում, Մարդուր Մարգարյանի իմոտ։ Ես Սևանից, բուժվել եմ 6 տարի, ոչ մի արդյունք, կարելի ասել լղկել եմ դեղերի ազդեցության տակ, 4 հատ ճողվածք, 3 հատ դիսկի խախտվածություն, Ողնաշարի թեքություն։ Միացություն առաջարկեց, ինչ համաձայնվեցի, որովհետև այստեղ նայում եմ, ով գալիս է վիրահատված, բայց արդյունք չկա։ Հիմնականը, որ գայց են, իրանք շատ մեթոդների են դիմել, արդեն ճարահատված, հյուստերը կտված, գայց են ասում են, մենք հասկանում ենք, որ ես է մեր տեղը։ Ես ապրում եմ Երևանում, Երևանից եմ գալիս, տարապում եմ քրոնիկ պոլիարտրիտով շուրջ 15 տարի, օգտագործել եմ բժիշկների ներկացած բոլոր տեղերը, Մեդիպրետ, Մետոտրեքսատ, սրսկումներ, հաբեր, բայց դրանցից ոչ մի օգուտ չի եղել։ Ես Արթուրի և Հենրի մոտ եկել եմ տոտիկ, անհնար եմ ներկայացնել, թե ոնց եմ եկել, նայողները մտածում են, երևի ես ընդհանրապես ոտքի չեմ կանգնի։ Արթուրը նայեց և ինձ ասաց, որ ինձ մոտ արդեն սկսում է արտրոս, 3 ամիս պիտի բուժվեմ, հետևողական պիտի լինեմ, ցավերին պիտի դիմանամ, չպիտի հուսալքվեմ, պիտի հավատամ ինքս ինձ, ու նաև ինչ որ ասում են, այդպես պիտի կատարեմ։ Փառք Աստծո, կատարել եմ, արդեն 3-րդ ամիսն եմ գալիս, 2 ամիս ու կեսը գալիս եմ, ես քայլում եմ, ասեմ ձեզ, որ առաջի ամսվա մեջ այդպես էական տարբերություն չզգացի, որտև իմ վիճակն էր այդպեսին։ Բժիշկն ասաց, որ պիտի հրաժարվեմ հորմոններից, հորմոնները հանեցի, բայց ցավազրկող էի օգտագործում։ Փառք Աստծո, իմ 2 մարզիչներն էլ, Արթուրն էլ, Հենրին էլ, շատ հետևողական, այն որ մեկ ու մեջ իմ նվնվոցները տանելով, որովհետև դա սկզբում շատ ցավոտ է, պիտի համառ լինել ու պիտի հասկանաց, եթե քրոնիկական հիվանդություն է, դա երկարատև բուժման կարիք ունի։ Ես մաքայլում եմ և վարժություններ նմանում և թեթևացած եմ զգում, պիտի շարունակել, պիտի հետևողական լինել և հավատա, 180%-ը ես հաղթահարել եմ, բայց որ նայել կհաղթահարեմ,
Բնությունից վերցնենք ցանկացած կենթանի, վայրի կենթաններից, կատուշուն, եթե նայեք իրանք ասենք լրիվ մկանային համակարգը ակտիվ զարգացած է եւ անդադ իրանք ոնց որ չեն թողում այդ մկանները ատրոֆիայի ենթարկվում։ Մկանները անդադ շարժունակ են, ու ճկուն են ու ճարպիկ են։ Կենթանական աշխարհում դուք չեք հանդիպի ինչ որ մի կենթանը, որ ինքը կունենա այս խոնդրոս։ Ոստերը մարդիկ են եկել, որոնք որ չեն գնացել իրավական ընկնեն առողջ բուժման։ Ստեղից հետո ես եմ ասել ձեր որ պարապելուց հետո Արտուրի մոտ մարդը գնացել է վիրահատության, հակառակը վիրահատությունս եկել են Արտուրի մոտ, բայց Արտուրից վիրահատություն ես տեղ չեմ լսել։ Շարժունակությունս բացվել է, ֆիզիկապես շնչառությունս բացվել է, ինքը շատ շնորհակալ է, որ Արտուրը կա, շնորհակալ եմ Արտուրին, որ խորհրդավեց Արտուրին գտանք, այսօր ստեղ եմ, շաբաթական երեք անգամ Արտուրին եմ։ Արտուրից շատ գոհ եմ։ Հիմա ուժերով եմ գալի փակած ու ոտքս թմբրած է, չի զգում։ Ոտքս բացարձակ չի զգում, հիմա շատ լավ եմ, փակած։ Որոնք նրանց, ովքեր վախենում են շարժվելու, վերականգնողական ինչ-որ բանի, մի վախեցեք, եկեք, բուժվեք, գնացեք, իմ խորհուրդը ձեզ։ Հիանալի ճիշտ, հիանալի մարդ, շատ շնորհակալ եմ իրանից, Աստված իրան առողջություն տա, որ մեր հիվաններին բուժի ոտքի հանի։ Իրան նման բժիշկ հերթևից է չեմ տեսել Հայաստանի մեջ, շատ գոհ եմ, շատ շնորհակալ եմ բժիշկ Արտուրից, որ ինքը կա ու մեզի առողջություն կտա։ Շատ մարդամոտ, շատ բարի, շատ լավ է տրամադրում մեզ, բուժումները շատ լավ է ու շատ հաճույքով են գալիս։ Ես հիմի կասեմ, որ նորից ոնց որ ծնված լինեմ, որտեղ իմ մկանները այնքանա բացվել, որ ես հիմի ոչ մի ծանրություն չեմ զգում վրա։ Ամբողջ օրը առանց ժամ 6-ից մինչև ժամ 3-ը ոտքի վրա կանգնած աշխատանքի մեջ եւ ոչ մի խնդիր չկա։ Ես ինքս մեծ հավատով ակնկալիքով սպասելիքով եկել եմ ու այսօր շնորհակալությունս պետք է հայտնեմ։ Երկու կուրսը նշանակված։ Եթե պետք լինի երրորդ էլ դիտեմ, շատ շատ գոհ, շատ բարեամբույր, շատ հուքատար, հաճույքով գալիս եմ, շատ հաճույքով, շատ մեծ հույսերով։ Իմ ոտի թաթերից սկսած քարացած վիճակում էր։ Այսինքն ստացվում էր բացի ուղեղի աշխատելուց ոչ միտեղ չէր աշխատում։ Եվ ես կարողացել եմ դա հաղթահարել, ինձ օգնել են հաղթահարելու և հավատ են ներշնչել։ Ես Փառք Աստծո կարողացա հասցնել։ Շնորհակալություն։